Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք սկսենք աղոթքով, այն աղոթքով, որ Քրիստոս սորվեցուց իր աշակերտներուն ասելով, երբ կաղոթեք, այսպես աղոթեցեք։ Հայր մեր, որ հերգինս ես սուրբ եղից անուն քո, եկեսի արկայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս եւ երկրի, ըստ հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց բարդաբանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն, զիկոյ արկայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն, իմաստությունը որ Հիսուս դուր մեզ իմաստությունը սպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ։ Իչար խորհրդոց իպանից եւ իգործոց բրգյազ մեզ եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս ամեն։ Մեր աղոթքը շարունակենք սիրելիներ 119-րդ Սաղմոսով, շնորհ կրե ինձի քու ծառայիդ, որպեսզի ապրիմ եւ խոսքերդ կործադրեմ։ Բաց աչքերս, որպեսզի տեսնեմ օրենքի հրաշալիքները։ Ես բանտուտ եմ երկրի վրա, բադվերներդ մի ծածկեր ինձ մե։ Սիրտս կայրի դևապար օրենքներ ու տղծալով, թուն կսասնես անիծյալ ամպարդավանները, որոնք շեղած են բադվերներդ։ Ինձ մե հերու բահյանունց նախադինքն ու արհամարանքը, որովհետև ես բադվերաններդ կկործադրեմ։ Դեպետ իշխողները ինձի թեմ թավ գնութեն ու կչարախոսեն, բայց ես կուծարատ կանոններուտ մասին կմտածեմ։ Արդարև բադվերաններդ են իմ պերգրանքս, անունք են իմ խորհրդականներս։ Թող որ իրավես Աստուծո բադվերանները ըլլան միակ պատճառը մեր ուրախության, պերգրանքին, զվարճության։ Եվ այս հույսով և այս վստահությամբ Աստծո ողորմությունը խնդրենք, որպեսզի Աստված նաև շնորհ տա իր պատվիրանները կործադրելու, Աստված մեզի շնորհ կտա իր պատվիրանները հասկանալու, որպեսզի այդ պատվիրանները իրավես ըլլան լույս ջրակ մեր քայլերուն եւ մեր շարժումներուն։ Եվապար եկեք Աստծո ողորմությունը խնդրենք եւ ասենք Դեր ողորմյա Դեր ողորմյա Asva
Կուքտությամբ եւ ողորմությամբ հայրական սիրով եւ հոգատությամբ նայիր մեզ մեր յուրաքանչյուրին ով երդավոր հայր քու խոստումիդ համաձայն որսիր ինձ եկեք դուք բոլորդ հոգնած եւ բեռնավորված եւ ես ձեզ հանգիստ պիտի տամ այսօր բոլորս անխտիր այդ հանգիստին կարիք ունենք այսօր հոգնած ենք մեր աշխատանքներեն մեր դժվարություններեն, մեր նեղություններեն, մեր հիվանդություններեն, մեր ցախորտություններեն եւ ճշմարիտ հանգիստը կփնտրենք։ Բայց այդ ճշմարիտ հանգիստին աղբյուրը տունես եւ այդ ճշմարիտ հանգիստին դվիճը տունես։ Որտեղ այն բոլոր հանգիստները, որ մենք երբեք հաջող ցերկը ցկենք, այդ հանգիստները ուրիշ բան չեն, եթե ոչ խապուսիկ որքանալ գեղեցիկ կտվին, այդ հանգիստները ուրիշ բան չեն, եթե ոչ ժամանակավոր, որքանալ գրավիչ կտվին։ Անոր համար քեզի կտիմենք եւ քեզ մենք կխնդրենք այդ ճշմարիտ հանգիստը։ Մանավանդ այս օրերուն, երբ վախն ու սարսափ անորոշությունը, դժվարությունը, դժբախտությունը Տեսակ ցավերն ու դարաբանքները կփորձեն մեզ ընկճել, կփորձեն մեզ հուսահատեցնել, այլ խոսքով կփորձեն մեզ քեզմե հերացնել։ Գաղութենք եւ կխնդրենք քեզմե ով երկնավոր հայր, որ այս սերտողությունները արի թլան իրապես պատրաստության, արի թլան իրապես հոգևոր սնունդի, արի թլան լույսի ու ջրակի, որպեսզի կարենանք մենք այդ լույսով եւ այդ ջրակով դիմավորել քեզ քու երկրորդ գալուստից Գաղութենք եւ կխնդրենք քեզ մեր երկնավոր հայր որ հիշես բոլոր այն բարակաները որոնք այսօր ընտանեկան դժվարություններում մեջ են ընտանիքներ որոնք գործանման եզրին վրա են պիտի գործանին երիտասարդներ որոնք խավարի մեջ են հավատացյալներ որոնք այս կամ այն ցեվով իրենց հավատի կյանքի մեջ խախտումի մեջ են գաղութենք եւ կխնդրենք քեզ մե որ զորացնես լուսավորես իմաստությունը դաս մանավանդ զորությունը եւ սպառազինությունը որպեսզի կարենանք այս պատերազմի որպեսզի կարենանք հավատքը պահել ընթացքի իրավարտին հասցնել եւ արժանի ելալ երկնքի արքայության վսակին դուր մեզի իմաստությունը Տուն առաջնորդե մեզ, որպեսզի այս սերտողությունները իրավես ըլլան պատրաստության արիտ։ Եվ մենք միշտ կփարավորենք ու պիտի փարավորենք ամենասուրբ երրորդությունդ։ Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ մինչև հավիտյանս։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, բարի երեկո այնպես ինչպես միշտ այսօր եւս Փառք տանք Աստծո, որ իր խոսքը իր պատվերանները լսելի գուզե դարձնել մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ անորամարալ ինչպես անցնող մեր սերտողություններուն այսօր եւս գրտության քնով կուքամսելու, որ այս սերտողությունները չլան բարձավես դեղեցություն
հավաքելու համար։ Այս սերտողությունները չլան բարձավես ժամը լեցնելու համար, այլ այս սերտողությունները լան իրավես արիտ պատրաստության և ինչ բանի պատրաստության, ոչ թե միայն փորձությունները հաղթահարելու համար պատրաստություն, ոչ թե բարձավես այս փորձություններն ինչպես դուրս գալու համար իբրև պատրաստություն, այլ առավել ևս պատրաստություն թիմավորելու համար մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որտեղ եթե երբեք իր խոսքերը ճշմարիտ խոսքերն են, որ դրվեցան իր աշակերտներուն եւ աշակերտներուն ճամփոն նաեւ այսօր մեզ մեն յուրաքանչյուրին, որ ահավասիկ դարձյալ պիտի կամ ես, այնպես ինչպես որ հրեշտակները իրենք կսին արաքյաններուն, քալիլիացիներուն, ով քալիլիացիներ, ինչու այսպես կեցած դեպի երկինք կնայիք, այն Հիսուսը Նազովրեցի, որ առնվեցավ ցեզ մե հիմա համբարձավ երկինք, նույն փառքով պիտի կա դարձյալ։ Հետևաբար որքանով մենք պատրաստ ենք անոր քալուստին, որքանով կհավատանք սիրելիներ անոր քալուստը, եւ կամ բարձրապես մեզ համար հեքիաթ թեփք մնե, որ արձանագրված է Աստվածաշունչի մեջ։ Եթե երբեք ճշմարտություն մնե անոր քալուստը, հետևաբար մեր պատրաստությունը ինչպիսին է անոր քալուստին։ Եվ անորամարակ արագ մը պատմեց Քրիստոս։ Եվ այդ արագի մեջ ներկայացուց 5 իմաստուն եւ 5 հիմար բույսեր, որոնք իրենց հետ ունեին լապտերներ, եւ այդ լապտերները պետք է որ ցետ ունենային, որպես այդ գանթերները վար մնային, լուսավոր լային։ Բայց հանգարց այդ 5-ին հիմարները, որոնք իրենց հետ հավելյալ ցետ չունեին, չգրցան թիմավորել փեսան։ Հետևաբար թող որ իրավես այս սերտողությունները արիթ լան մեզ մե յուրաքանչյուրին, որ ամեն մեկ աստվածաշնչական հատված, որ մենք կգարտանք, ամեն մեկ հատված, որ մենք կփորձենք սերվել, թող որ ըլլա իրավես ցեթի գաթիլմը ցետ մեր գանթերներու մեջ, հավատքի ցետը, որովհետեւ մեր հավատքի կյանքը նաև վար մնա, որտեղ այսօրվան թրված կայսորան նեղությունները եւ դժվարությունները, որ նույնիսկ Քրիստոս այդ մասին խոսելով պիտի ասեր, եթե հնարավոր է, եթե կարելի է ընդդրյալներն ալ մոլորեցնելու, պիտի մոլորեցնեն։ Տեսեք այնպիսի վիճակներում մեջ կապրինք, որ դակավին մեծ նեղության օրերը չեն, մեր այս գրած նեղությունները դակավին ոչինչ են քալի մեծ նեղության դիմաց, բայց Պողոս առաքյալ գավեցնե եւ գսե, իսկ այս քալիք նեղությունները եւ առավել եւս մեծ նեղությունը խորքի մեջ ոչինչ է քալի փառքին դիմաց։ Հետևաբար ինչպես ցերծենք այդ փառքը, ինչպես ցերծենք այդ Քրիստոսի քարոստի թիմավորությունը, եթե չունենք մեզի հետ հավելյալ ցետ, որպես մեր հավատքի գանտերի լույսը վար մնա։ Հետևաբար թող որ իրապես այս սերտողությունները սիրելիներ արիտ ըլլան, հոգևոր սնունդի, պատրաստության, բادرազմը մղելու պատրաստության, Աստծո սպառազինությունը մեր վրա առնելու պատրաստության, որտեղ վերջ-վերջո այս օրերը նախ բնական կյանքի տրվածքը, բնական կյանքի տրվածքը իր նեղություններով եւ դժվարություններով հաճախ ծանր կգշրեն մեր վրա, ուր մնաց նաեւ երբ որ հավատքի դժվարություններում մեջ են դիդանցնենք մենք, հավատքի պատերազմն է որ պիտի մղենք մենք, գնմանենք այն աշակերտներուն, որոնք Գեթսեմանեի բարձի մեջ քնացած էին, բայց բնական էր անոր կնանալը, բաղմը պիտի ասենք, որտեղ կես գիշեր էր եւ ավետարանի չներկայացեն, որ անոնց աչքերը ծանրացած էին, բայց հանգարց ինչպես պիտի լավ որ Քրիստոս կարող պիտի ասեր, արթուն մնացեք, ինչպես արթուն մնանք, կես գիշեր է պետք է որ քնանանք, պետք է որ գաստուրվենք, պետք է որ ուժ հավաքենք, որպես արաբոդուն երբ որ արթնանք, շարունակենք մեր առօրյան, բայց Քրիստոս այդ մասին չէր խոսեր, ֆիզիկական քնանալու մասին չէր խոսքը, այլ հոգևոր քնանալու մասին էր խոսքը, հոգևոր թմրության մասին էր խոսքը, հոգևոր անդարբերության մասին էր խոսքը։ Եվ այսօրվա նեղությունները եւ դժվարությունները կրնան մեզ նաեւ այդպիսի վիճակի մատնել, երբ հոգևորապես ես թմրած վիճակի մեջ, հոգևորապես ծունության վիճակի մեջ, հոգևորապես անդարբեր վիճակի մեջ ելնամ, եւ աչքերս ծանրացած ես չկարենամ արթուն լալ, եւ անորոման մնայուն գոչ ուղեր Քրիստոս արթուն եւ պատրաստ եղեք, որպեսզի փորձության մեջ չինակ։ Հետևաբար սիրել թող որ իրավես այսպիսին ըլլա, նաև սերտողության նպատակը, նաև մեզ մե յուրաքանչյուր որ իր առանձնությանը մեջ ուզե Աստվածաշունչը գարտան, թող որ այդպիսին ըլլա նաև մեր ընթերցանությունը, չգարտանք բարձրապես այսօր պետք է որ համարը գարտանք, չգարտանք բարձրապես այսօր պետք է այս գիրքը Մատթեոսն է, Մարկոս, Ղուկաս ավետարանիչներն են, պետք է որ ամբողջացնենք եւ լրացնենք,
Այլ ընդհակառակ ամեն մեկ հատված կամ համար կարդան այնպես որպես պատրաստության առիթ։ Կարդան այնպես որպես հավելյալ ցետկաթիլը մեր հավատքի կանտերի մեջ, որպես այդ լույսը վառնա, լուսավոր թիմավորելու համար մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որտեղ մեր թիմավորությունը որի է որ պիտի թիմավորենք։ Մենք ասենք Հիսուս Քրիստոսի երկրորդ կառույցը շատ ավեք, բայց անցած շաբաթ մենք փորձեցինք տեսնել Արագած գրքի 19-րդ գլուխ 13-րդ համարի մեջ ինչ կսել։ Այն թագավորը որ պիտի կա, եւ այդ թագավորը ինչպիսի թագավոր մնե, որ անոր փառությունը եւ այդ անոր փառության ցայնը նման է արուձի մրնջունի ցայնին, բայց նաեւ անոր հաջությունը, անոր ողորմությունը նաեւ գնմանցնե արավոտյան իջնող ցողին։ Ուրեմն նկատի ունենանք, ան որում մենք որ պիտի թիմավորենք, թագավոր է որ պիտի կա, բայց ինչպիսի թագավոր մնե որ պիտի կա, անոնց համար, որոնք եթե փարգացուցած են զինքը, փարգությամբ լեցված, որոնց ցայնը արուձի մրնջունի ցայնի կնմանի, բայց եթե հնազանդությամբ են կապված իրեն, հավատարմությամբ են կապված իրեն, ապա անոր ներկայությունը ցողի պես, որ մեզ պիտի զոհվածնե։ Այս իմաստով պիտի թիմավորենք զինքը։ Պետք է որ իմդի ունենանք, որ ինքը պիտի կա սիրելիներ, ինքը պիտի իր երկրորդ կառույցը տեղի ունենա։ Հապա մենք ինչ է որ կսպասենք։ Եկեղեցին որպես ինչ բանի սպասում եւ ակնկալություն ունի։ Եվ որ ամեն անգամ դերունական աղոթք կգաղոթենք։ Քու թագավորությունը կա, երբ պիտի կա, ինչ ճամփով պիտի կա, եւ ով է եկողը, եթե ոչ թագավորը ինքը։ Հետեւաբար որքանով պատրաստ ենք անոր քալուստին եւ ինչպիսին է որ պիտի թիմավորենք զինքը իմդի ունենալով որ այդպիսի թագավոր մնե ինքը որ հանգած եթե փարգացած է ստայնում իսկ եթե եպեք իր ողորմությամբ եւ հաճությամբ է որ պիտի կա ստայնում եւ այսօր մենք կշարունակենք սիրելիներ 13-րդ համարենը սկսյալ որ ուքա մեզ հիշեցնելու մանավանդ իբրև ծնողներ եւ գսե անմիտ դղան իր հորը թշվառություն է ու գնոջ գրիվները շարունակական մնայուն գաթիլներու պես են։ Ընդհանրապես սիրելիներ որպես ծնող այլ երկին հայր ու մայր երբ ընտանիք կգազմեն անպայման կուզեն նաև զավակներ ունենալ։ Եվ ընդհանրապես այդ ծնողներուն հարստությունը խորքի մեջ այդ զավակներն են։ Որքանալ մենք հարուստ լանք նյութապես, տրամական իմաստով, կորձի իմաստով, շենքի իմաստով, բայց ավելի արժեք հարստություն ունենք, երբ որ այդ մեր երեխաները, մեր այդ զավակները այնպիսին են, որ ուրախություն կպատճառեն մեզի, եւ ոչ թե թշվառություն, եւ ոչ թե թշվախտություն։ Ահավասիկ ով է կամ որ զավակն է, որ թշվառության եւ թշվախտության պատճառ կդառնա իր ծնողներուն, եթե ոչ անմիտ զավակը։ Բայց ով է անմիտ զավակը, եթե ոչ այն զավակը, որ չէ դաստիարակված Աստված ճանաչողությամբ, Աստված գիտությամբ։ Եվ ով է որ պիտի դաստիարակի այդ զավակը, եթե ոչ մայրը ինք։ Եվ ահավասիկ թե ինչու է 13-րդ եւ 14-րդ համարները խորքի մեջ զիրար ամբողջացնող, զիրար լրացնող համարներ են։ Եվ ավելի ճիշտ պիտի ելա, եթե կարելի է ասել, որ 14-րդ համարը սկսի, հետո ելնենք 13-րդ համար։ Որտեղ 14-րդ համարի մեջ տեսեք ինչ կսե։ Դունն ու ըստացվածքը, դուն եւ ըստացվածք հայրերու կողմէ մնացած ժառանգություն է, դրված ժառանգություն է, բայց խոհեն գինը դիրոճմե դրված կարելի է ավելցնել ժառանգություն է։ Հետո պիտի անցնենք 13-րդ համարին։ Ուրեմն գրեշա, երբ որ ես այսօր դանմը մեջ, դունիմը մեջ ծնած եմ, եւ այդ դան հայրը կամ մեծ հայրը գա, եւ եթե երբեք երկու գնալ անցան կացին այս կյանքեն եւ ժառանգություն թողեցին իրենց ետին, հարստություն ցկեցին, եւ այդ հարստությունը իբրև ժառանգություն անցավ հաջորդ սերունդին, այս բարակային ինձի։ Եվ սակայն գսի այդ հարստությունը դուն ըստացված նյութան ինչ հարստություն որ կա, լավ է այդ հարստությունը։ Մանավանդ երբ որ չեմ աշխատած այդ հարստության համար, չեմ դտնած, չեմ ջտնած, չեմ գրդին տապած, ինչու՞ չէ այդ հարստությունը գրդամ վայելել ես։ Բայց գսի ավելի լավ հարստություն է
Ավելի արժեքավոր հարստություն է, երբ որ խոհեմ գին մնալ ունիմ իբրև գողագից ինձի, սակայն այդ հարստությունը ուր կդրվի ինձի, Տիրոջ մեն կդրվի։ Եվ adormal երբ որ բահմը մտածենք սիրելիները ստեղծագործության պատմության մասին, երբ կսե Աստված այս ամբողջը ստեղծագործեց եւ ավարտին իր պատկերով եւ նմանությամբ աթամը ստեղծեց կսե։ Եվ տեսավ որ աթամը առանցին է, դառնալով պիտի սեր լավ է, որ աթամին համար գողագիծը, սրտագիծը, խորհրդագիծը մեկը դամ իրեն։ Եվ գսե ատամին վրա կումպերավ, կնացավ, և գողեն ոսկեր մարավ, և իրեն համար Եվան դվավ։ Եվ ինչու դվավ։ Որպես ատամ առանց ինչու մնա։ Բայց ով է դվող ատամին, Աստվածին։ Ինչ դվավ ատամին, Եվան։ Եվ այստեղ բարձ Եվայինը դրվիլը չէ սիրեներ։ Նախ այստեղ մենք գիտենք, որ այստեղ կա ամուսնության այսպես հիմնավորումը, Աստծո պատվիրաններուն համաձայն, եւ Աստվածը սա այրը գիտողը հայրը մայրը գնոջ միանա եւ երկուքը մեկ մարմին պիտի լան։ Եվ գաբեցին է սերոմար այն ինչ որ Աստված միացուց մարդը ինքը թող չփաշնի։ Ոչ թե միայն դուրսի մարդը, այլ նաեւ ներսի մարդը։ Եվ հետեւաբար այս պատմության մեջ մենք ուքան նաեւ դիտելու այս անգամ Արագած գրքի այս հատվածի լույսի տակ մենք այլ ուրիշ բաժին եւս, մեկ այլ ուրիշ երեսն եւս այն գինը որ գդրվի այս ինչ մարդուն, դառնալով այդ մարդուն գողագիծը, անոր մեկ կեսը, որպեսզի երկուքովը լա մեկ մարմին, մեկ ամբողջություն, դվողը պետք է որ լա Աստված ինք, որ կնշանակե, երբ որ ես կուզեմ ընտանիք կազմել սիրելիներ, երբ որ ես կուզեմ իմ զավակներուս համար իրենք ամուսնանան եւ իրենք ընտանիք կազմեն, պայմանավորված պետք է լա ինչով, եթե ոչ Աստված ճանաչողությամբ եւ Աստված գիտությամբ Գնը շարագ ավելի բարձ բարերով, որքանով գաղութենք այս երևույթին համար։ Ասելու համար, որ ով երկնավոր հայր, իմ այս զավգիս կամ ինձի համար, դանու համար ունենալու համար այնպիսի գողագիծը, որ խոհեմ ըլլա, և խոհեմությունը գեշա իմաստությամբ լեցուն անձնավորություն ըլլա։ Եվ անձնավորություն իմաստությամբ լեցուն գրշակի Աստված պաշտությամբ, Աստված ճանաչողությամբ, Աստծո երկյուղը ունեցող, որտեղ հետևանքը կա, հետևանքը կա, եթե Աստված ճանաչողությամբ, խոհեմությամբ, իմաստությամբ լեցուն գին չէ, ապա ինչպիսի գինը պիտի ըլլա 13-րդ համարին 2-րդ բաժինը գսե, գրիվ գրվազան եղող գինը, որում ներկայությունը պիտի նմանցնե դունը, որում դանիքը ձակ և անցրևի գաթիլները կգատկտին մնայուն, որ գշա այնտեղ խաղաղություն չկա, այնտեղ Քրիստոսի ներկայությունը չկա, և առավել ևս ինչպիսի թաստիարակություն մը պիտի դրվի այդ երեխային, այդ երեխան որ գծնի այդ տան մեջ, դումը որ մնայուն պատերազմի վիճակ, այդ երեխաները պիտի մեծնան, պիտի թաստիարակնին ինչ ցեղով, եթե ոչ նույն ընթացքով։ Եվ adorամար ինչպիսի ստացվածներ ունենանք, ավելին գարժե, երբ որ այս անգամ ունին գողագիծը, որ խոհեմությամբ և իմաստությամբ, որտեղ վերջիվերջո բնական է սիրելիներ։ Այսօր երբ որ մենք ընտրություն գնենք մեր գողագիծը փնտրել գտնելու համար, աղջիկ տանտեր տղա, շեշտը գտնենք առաջին հերթին ինչ բանի վրա, արտաքինին, բնական երևույթ է, ինչ որ մեր աչքը կտեսնի, որտեղ դականի ինչ ունենք այդ կարողությունը թափանցելու եւ տեսնելու այդ անձի մեջ անոր ներաշխարը, անոր հոգեվոր բաժինը, անոր մտածելակերպը, գնմանի եւ մեզ կհիշեցնի այն բադումը, թեփքը, որ մենք կգարտանք 5 դագարանի մեջ։ Երբ որ Աստված կսե Սամվել մարգարեն գրկեց, որպես Իսրայելի ժողովրդին համար թագավորը ընտրե։ Գնաց կսե դունը, որ ուներ 8 զավակներ, որոնց մեջ 7-ն եկան 8-րդը թաշտի մեջ հոդեր գարածեր, ոչխարները իր հորը ոչխարները գարածեր։ 7 երիտասարդները շարվեցան կսե։ Ես Սամվել մարգարեն տեսավ առաջինը, Անտրանիկ զավակը, բոյով բոսով, հասակ քերեցություն, վայելչություն, դառնալով ինչ պիտի անպայման այս է Աստծո ընտրածը, որ ըլլա թագավոր Իսրայելի վրա։ Եվ Աստված ինչ կպատասխանե։ Սամվել, դու մարդուն արտաքինին գնայիս, բայց ես ասոր անոր ներսիթին։ Բնական է սիրան, մենք առաջին հերթին երբ որ մեր ընտրությունը պիտենք, շեշտը պիտի տնենք արտաքինին։ Որքանով քեղեցիկ այդ արտաքինը, որքանով հմայիչ է այդ արտաքինը, որքանով քրավիչ է այդ արտաքինը։ Բայց կմոռնանք հաճախ, որ այդ արտաքինը ժամանակավոր է։ Դարիներ հետո երբ որ այդ նկարները տեսնենք, անցյալի նկարները տեսնենք, պիտի ասենք, դες անցյալին ինչպիսի գեղեցկություն ունեի, բայց այսօր ձեռացած են, այսօր գնջիրներս են ելած,
Այսօր մանսերս են ջերմագած, այսօր թևերս են, որ այլևս շեմփրներ ուժը կարողությունը չունին, ուր մնաց այդ արտաքին կրավչությունը, չկա, բայց կա ինչը, ներքինը, հոգևորը, և տեսեք, ինչպիսի հիշեցում և պայման գտնե, և այդ իսկ է, երբ որ այսօր հարց կուտամ սրեներ, այսօր ինչու են ասկան շատ, որքան ամուսնություն, նույնչապ եթե չսերոմ առավելի ամուսնալություն, այս ինչ պատճառով ամուսնալուծվեցան, ուրիշ պատճառով ամուսնալուծվեցան, առանց սակայն անդրադառնալու, որ փուն պատճառը, ուրիշ բան չէ, եթե ոչ Աստծո ներկայության պակասը։ Երբ որ Աստծո ներկայությունը չկա սերներ, որտեղ Աստծո ներկայությամբ նաև կա խաղաղություն, Աստծո ներկայությամբ կա նաև սեր, եւ բողոսարական հստակորեն ասե հոմուր որ սեր կա, հոն կա համերաշխություն, հոն կա հանդուրժողություն, հոն կա զիջում, հոն կա հասկացողություն, բայց երբ որ Աստծո ներկայությունը չկա, ինչ կա, հոն կա պատերազմ, եւ այդպիսին ինչպիսին է այդ տան վիճակը, մնայուն գաթիլներ կան, անձրևի գաթիլներ, որ ժամանակ առ ժամանակ կլեցվին եւ ավարտին այնտեղ բնակիչները պիտի խեղդվին այդ գաթիլներու պատճառով։ Ճիշտ է գաթիլներ են, բայց փոքր գաթիլներն են, որ ինչի կգազմեն ամբողջ օվկիանոսը կգազմեն։ Ավազի հադիկները փոքր հադիկներ են, բայց ամբողջ ծովու ավազը կգազմեն։ Նույնպես անդ գրիվները փոքր գրիվներ են, ամենօրյա են, սակայն շարունակական, որ ավարտի սակայն պիտի դառնան այնպես այդ գաթիլները օվկիանոսի եւ այդ դամ մեջ բնակիչները պիտի խեղդվին։ Այսօր կներեք արտահայտության Այսօր երբեք եկեղեցի կհաջողենք, որպես այդ պսակ ամուսնությունը տեղի ունենա, որքանով այդ պսակ ամուսնությունը հիմնավորված է Աստծո ներկայությամբ։ Եթե բարձրապես արարողությամբ մնե, որ մենք ներկա գլանք սիրելիներ, առանց սակայն հավատալու, հավատքը ունենալու, որ այնտեղ կատարված խորհուրդը, պսակ ամուսնություն խորհուրդը, անոր մեջ ներկայությունը կա Քրիստոսի, եւ որ վերջին աղոթքը գաղոթեն, եւ կհրամցվի մեզի այդ քինին, այնպես ինչպես Գանայի հարսանիքի բարակային ճուրը վերածվեցավ քինիի, եւ այսինքն երբ որ այդ քինին կհրամցվի, բար սովորական քինիմը չէ որ կհրամցվի, այլ այդ քինիի ճամփով կհրամցվի Հիսուս Քրիստոսի ներկայությունը, երբ որ մենք գմբենք, երբ որ մենք կճաշակենք, երբ որ մենք կխմենք այդ քինին, խորքի մեջ ինչն է որ պետք է խմած լանք, Քրիստոսի ներկայությունը, եւ հոմուր որ Քրիստոսի ներկայությունը կա, հոմ պետք է որ լա խաղաղություն։ Եվ տեսեք ինչպես զիրան լրացնող հասկացողություններ են։ Եվ հիմա բամը հարց ուտանք։ Ինչու արդյոք անմիտ տղան իր հոր համար թշվառություն մի դիլա։ Որովհետև մորը գողում է այդ պատերազմը կա։ Հիմա միայն չարնենք մորը բարական սիներ ընդհանրապես դամը վիճակն է, բայց ինչու շեշտը կտրվի մորը վրա, որտեղ մոր թերագադարությունը նաև թաստիարակության։ Հիշենք Մովսեսի պատմությունը։ Ով է որ թաստիարակեց այդ երեխային, ով որ այդ երեխային գապ տվավ մայրը։ Եվ տեսեք այս բոլորն են, որ իրար կապված կուկա մեզ հիշեցնելու եւ այսօրվան վիճակը մեզ ներկայացնելու։ Ուրեմն անցյալին ասված խոսքեր չեն միայն, այլ այսօր եւս կհիշեցնեն, որ այսօրվա մեր վիճակները եթե կապրինք, այդ վիճակներում մեջ խորքի մեջ ուրիշ բան չեն, եթե ոչ Աստծո ներկայության պակասը։ Եվ ամեն անգամ երբ որ Աստծո ներկայության պակասը կա, ինքնաբերաբար այնտեղ նաև սիրո պակասը կա, խաղաղության պակասը կա։ Եվ ինչ կսպասվի այնտեղ, եթե ոչ միայն պատերազմ։ 15-րդ համարը հետաքրական համարն է, որոնց համար գսե ձուլությունը խորունկ քուն գբերե եւ թույլ մարդը անոթի կմնա։ Հետաքրական օրեն ձուլության մասին նաև մենք կգարթանք կամ մենք կհանդիպենք, եւ որ ամեն գիրագի բادرակի ներկա գլանք եւ գուզենք հաղորդվին եւ նախքան հաղորդությունը խոստովանանքի բահը գա։ Եվ խոստովանանքի ժամանակ ասենք 7 մահացու մեղքեր են նաև ներեմես եւ այդ մահացու մեղքերն են հպարտություն, նախանց, ձուլություն, փառություն, ակաություն, ոգրամոլություն, ցանգամոլություն, ձուլություն։ Եվ տեսեք ինչպես այնտեղ որպես 7 մահացու մեղքեր հասկացողությունը խորքի մեջ նույն արտահայտությունն է այստեղ եւս, երբ որ գսե ձուլությունը խորունկ քուն գտերը։ Խորունկ քուն քնանալ գացեք, բամ եթե պատկերացնենք, գնմանի գացեք մերելային այդ քունին, քնացած է գացեք մերելային քուն է որ քնացած է, որ կնշանակե
Ձուլությունը, ինչպես 7 մահացու մեղքեր Աստվածության մեջ է, մեզ գտնի այնպիսի վիճակի մեջ, որ մեզ դեպի մահ գարաչնորդ է, ինչպես հբարդության բարակային։ Հբարդությունը մեզ դեպի մահ առաջնորդո, ձուլությունը դեպի մեզ մահ առաջնորդո, ցանկամոլությունը մեզ դեպի մահ առաջնորդո։ Եվ այդ իսկ է ամբողջ միտք բանին, երբ որ ասենք 7 մահացու մեղքեր, որտեղ բանը հարց միտան, ինչով մահացու է ձուլություն Աստծո, ինչ բանի մեջ մահ գա այս ձուլության մեջ, որտեղ կնշանակի այդ ձուլության մեջ կա անդարբերությունը, անհոգությունը, որտեղ ով է այն մարդը, որ կգոչվի ձույլ, եթե ոչ անդարբեր, անհոգ չի սիրել աշխատի։ Եվ ադորաման է, որ նաև, երբ որ Քրիստոս իր աշակերտները պիտի ընտրեր, ավետարանիչները կներկայացնեն իբրև, երբ Քրիստոս իր աշակերտները պիտի ընտրեր, կդավ այն երկու եղբայրները, Հովհաննես, Հակոբոս, Պետրոս, Անդրեաս, որոնք ինչ կնեին, իրենց ուրգանները կգարեին, իրենց ուրգանները կշտկեին։ Այդ խոսքով Քրիստոս իրեն համար աշակերտները ընտրեց որպես աշխատողի եւ ոչ թե ձույլի։ Ով է այն ծառան, որ դանուդերը գանչեց ծառամը եւ այդ ծառան նստի ոտքերը դնգած առանց աշխատանքի։ Ով է այն ծառան, գսե Քրիստոս արագներով երբ որ կներկայացնե եւ դանուդերը կան եւ ծառան պատրաստ վիճակի մեջ չտեսնե։ Եվ ադոնամա Պողոս Արաքյանը ինչ կսե։ Ով որ չաշխատիր, նա է պիտի չուդե։ Այլ խոսքով ով որ ձուլությամբ է, երկրորդ նախատասությունը ինչն է, եւ թույլ մարդը, որ դարձյալ ձույլ մարդն է, անօթի պիտի մնա։ Հիմա չսենք, վերջի այսպես կամ այնպես բադարմը հաց պիտի ուտենք։ Մեջ բերելով Քրիստոսի խոսքը տեսեք երկրի տրճունները, որոնք ոչ կաշխատին, բայց գուտեն, այդ ծելով չէ հարցը։ Այն ընդհանրակ Աստված երբ որ մեզ ստեղծած է, սիրել նաև մարդուց տված է ինչը, շնորհքը տված է, ըստ տեսակողության շարունակականությունը պահելու համար։ Եվ ադոնամ Պողոս Արաքյանը ինչ կգոչե։ Մենք էսե Աստծո կորձագիծներն ենք, մենք Աստծո ծառաներն ենք, գանչված ենք աշխատելու։ Այո, գրնալը բանը հանգիստնենք, բայց զուլությունը դարձյալ գսե Արագած գիրքը գհիշեցնե, որ զուլությունը Աստվածությամբ կնշա անդարբեր անհոգ։ Որտեղ վերջո աշխատանք ունի կատարելիք։ Եվ ինչ այդ աշխատանքը Հակոբոս Արաքյալը գսե։ Հավատք առանց կորձի մերած հավատք է։ Ուրեմն զուլությունը Աստվածությունը կնշանակե այդ հավատքը որ ունին, այդ հավատքը զիս կմղե որպես այդ աշխատանքը անեմ, ծառայության աշխատանքը անեմ, ինչ բանի համար որ գանչված եմ այդ աշխատանքը անելու, եւ ոչ թե ձույլ մտածելու, անհոգ անդարբեր, ինչ որ այսօրում վիճակը հաջող ինչ կներկայացնի մեզի։ Մարդը ընդհանրապես դեպի որ ուղղությամբ երկա, թուլամորթության, զուլության, անհոգության, անդարբերության, ինձի ինչի վիճակի։ Այո, կան երևույթներ, որոնք լավ են, բայց որքան զգուշ պետք է լանք, որոնք երևույթներ կան, որ մեզ ձուլության կվարժեցնեն, ձուլության, եւ այդ ձուլությունը բարձ կորձ մը չնելու համար չէ միայն խոսքը, այդ ձուլությունը սելով նաեւ կնշանակե անդարբերություն, անհոգություն, եւ մանավանդ այդ վիճակը զիս դեպի մահ պիտի առաջնորդի։ Որտեղ ոգին է, որ այսինքն որքան մարմինը գծառանա, այդ զլությամբ գծառանա, նաև ոգին նույն ցևով գծառանա, այսինքն ինչով մեղքի հասկացողությամբ։ Եվ որ աշխատանքը չունի մնելիք, ինչով գլեցվի միտքս։ Այնպիսի խորհուրդներով, որ զիս պիտի առաջնորդե, եւ որ ծույլ եմ աշխատի չեմ սիրել, չեմ ուզեր, ուրիշ բաներով։ Եվ որ պիտի տանի դեպի խորունկ քնանալու վիճակին, որ մահվան վիճակն է։ Բարձ քնանալու մասին չէ խոսքը, այլ հոգևոր առումով, հոգևոր իմաստով, նաև հոգևոր մահվան մասին։ 16-րդ համար պատվիրանները բահողը իր հոգին կբահե, բայց իր ջամփաները անարգողը պիտի մերնին։ Այսօրվա Սամոսն մեզ հիշեցուց սիրելիներ, որքան քու պատվիրանները քու խոսքերը լույս են ջրակ են, բայց նաև շնորհքը դուր ինձի,
որ այդ պատվիրանները ծորվիմ եւ այդ պատվիրանները բահեմ եւ ինչու բահեմ, որպեսզի պատվիրանները բահելով հոգիս բահած ըլլամ։ Եվ ինչ բան է բահեմ հոգիս, պատվիրանները բահել ինչ վիճակով բահել պատվիրանները, մտքիս մեջ բահել չէ, որ ասինչ պատվիրանները այսպես կսեն, ասո պատվիրանները հետևյալներն են, այլ գնշ այդ պատվիրանները կործատրեմ, որտեղ այդ պատվիրաններու կործատրումովը նաև հոգիս բահած կլամ, ինչ են, մեղքեն հերու, մահեն հերու, երբ որ ես կնդունիմ, որ ասո տված պատվիրանները սիրելիներ չոր ու ցամաք պատվիրաններ չեն, այլ լույս են, ջրանք են, հաց են, ջուր են, կյանք են, եթե այդպիսին են ասո պատվիրանները, ապա նաև այդ պատվիրանները իմ մեջս կարտնցնեն նաև ինչը, վիճակը, որ այդ պատվիրանները կործատրելով խորքի մեջ, ինչ ըրած կլամ, հոգիս հերացուցած կլամ չարեն ու չարիքեն, որտեղ այդ պատվիրանները նաև հիշեցում են ինձի, հսուշավորություն են ինձի, լույս են և ջրանք են եթե կնշայր այնտեղ փոս մգա, փորձություն մգա, դժվարություն մգա, որ իբրև ձուղան մեջ մի ցկե, այն լույսը ինձի կողմնե, որ ես տեսնեմ այդ փոսը, եւ հետեւաբար տեսնելով հերանամ այդ փոսեն։ Հետեւաբար ուկա հիշեցնելու համար, պատվիրանքը բահողը հոգին կբահե, այդ ջամփան անարգողը, եւ որ ջամփան, ասո դված ջամփան, ասո կծած ջամփան, ասո պատվիրաններու ջամփան։ Եվ ջամփա ասելով ասկի առաջ տեսանք, կնշանակի ապրելակերպ, գենսալ, կյանքի գերբը։ Եվ որ գանարքեմ այդ կյանքի գերբը, կուզեմ այն ուրիշ սևով ապրիլ իմ կյանքս, ոչ պատվիրաններուն համաձայն ապրիլ իմ կյանքս, ապա ինչն է որ կսպասվի, մահը։ Հիմա չսեք արդեն պիտի մերնենք, այդ մահվան մասին չէ խոսքը, թարցիալ հոգևոր մահվան մասին է խոսքը։ Եվ adorամար երբ որ Քրիստոս եկավ, մեզ նախ ազատեց այդ հոգևոր մահեն, մեղքի այդ ստրվութենեն ազատակրեց։ Իր երկրորդ քալուստին, այսինքն մեզ ազատակրելու եւ այսպես ասած ֆիզիկական մահեն, երբ որ մեզի պիտի դա հարությունը անոնց, որոնք իր քալուստին ննչեցյալներն են, կամ ննչած են, կամ պիտի ննչեն այնատեն։ Իսկ անոնք, որոնք ողջ մնացած կլան, անոնց հետ միասին դերը դիմավորելու համար։ Հետևաբար տեսեք, կհիշեցնե, որ այդ պատվիրանները խորքի մեջ այնպիսին են, որ կյանք կբարգևեն, այնպիսին են, որ այդ պատվիրաններու մեջ քու ներկայությունը կլա, Աստծո ներկայությունը, Քրիստոսի ներկայությունը, եւ որ Քրիստոսի ներկայությունն է, այնտեղ սիրո ներկայությունը կա, եւ հետեւաբար այդ պատվիրանները երբ որ պիտի խդացվեին, օրենքի ուսուցիչը ինչպես պիտի պատասխաներ Քրիստոսի տված հարցումին։ Որն են պատվիրանները, կարևորագույն պատվիրանները, որ պետք է կործատրել, եւ օրենքի ուսուցիչը գսե, սիրեք ու դեր Աստվածը բոլոր սրտովդ, մտքովդ, հոգիովդ եւ զորությամբ, սիրեք ու ընկերդ կանցի պես, սիրե, երբ որ գսիրեմ Աստված, ուրիշ Աստվածներու հետևե չէ վերտար, երբ որ գսիրեմ Աստված, եւ նույն սիրով կապված եմ իր այդ այն սիրով, որ ինքս զիս սիրեց, գնեմ այնպիսի բաներ, որ չնեղացնեմ ինքը։ Եվ այդ նույն սիրո արտահայտությունը այսինքն տեսնելու ինչի մեջ իմ նմանիս նույն սիրով սիրելու նաև իմ նմանս։ Եվ դարձյալ տեսեք ինչպես ընտանեկան վիճակներու բարականելու մեջ այսօր նաև ընկերության վիճակը ինչպիսին է եւ այս բոլորի պատճառը ինչն է Աստծո ներկայության մագասը։ Աստծո պատվիրաններու նկատմամբ անարքանքը, Աստծո պատվիրաններու դրված պատվիրաններու նկատմամբ անհոգությունը եւ անտարբերությունը, որ մարդը սկտնե այս վիճակի մեջ։ 17-րդ համար աղքատին ողորմությունը նողը դիրոջ փող կուտա ու անիգա անոր հադուցում պիտի ենե։ Աղքատին ողորմությունը նողը դիրոջ փող պիտի դա։ Եվ հադուցումը անգե է որ պիտի ստանա։ Սիրելիներ, ողորմություն դալ հաճախ կսիրենք դալ, այդ միշտ մտածելով գուտանք, ընդհանրապես շատ քիչ է, որ առանց մտածելու գուտանք, նաև անոր մեջ տալգա բաժիմը, որ որպես ինչ գուտանք, այդ առանց մտածելու մեջ որպես ինչ գուտանք, բայց այստեղ հստակորեն մեզի գուկա ցույց տալու, որու դալ ողորմություն, ով է դվող ողորմությունը, որ մեզ տանալ, որ մեզ սպասե մեր հադուցումը,
Անորոման մեր միտքը ու կա համեմատականը, երբ որ գնենք Մատթեոս Ավետարանիչի 25-րդ գլուխ։ Երբ արիտոմը Քրիստոս կսե։ Անոթի էի հաց տվիկ, ծարավի է ջուր տվիկ, մերգ էի հագուստ տվիկ, փանդնեի այցելության եկակ։ Եվ աշակերտները կարծեն, այս բոլորը երբ ըրինք Քրիստոս կպատասխանե։ Երբ որ ովևէ մեկուն ըրինք, ինձի ըրած եղանք։ Հարց կուտանք, Քրիստոս հացի գարիք ունի, Քրիստոս ջուրի գարիք, հագուստի գարիք ունի, խորքի մեջ ոչ։ Բայց երբ որ այս փոխադարձ հարաբերությունը կա մարդ եւ մարդ, անոր մեջ տեսնելու նաեւ Աստծո ներկայությունը, որտեղ վերջերս երբ որ ողորմություն կուտանք սիրելներ, հաջող կուտանք այնպես, որ մենք ենք տվող այդ ողորմությունը, եւ երբ որ կուտանք այդ ողորմությունը, նաեւ սպասում եւ ակնկալություն ունենք հատուցունի, որ մարդիկ գնահատեն, մարդիկ անդրադառնան այդ բոլորին։ Գմոնանք սակայն որ այդ ողորմությունը, որ մենք կուտանք, խորքի մեջ մեզի դրված ողորմություն մնե, որ նաեւ մենք բաժին կհանենք այդ ողորմությունն մեր նմանին։ Եվ այդ իսկ էր նաև միտք բանին, երբ որ ասված Իսրայելի ժողովուրդը դուրս պիտի բերեր Եգիպտոսից դրգութենեն, եւ պիտի դաներ սիրենք մինչև խոստացված երկիր, հետեւյալ բادرերը ուտա։ Հիմա որ գսե դու պիտի մտնես խոստացված երկիր, այնտեղ գսե դու պիտի գտնես որբեր ու որբևայրիներ, եւ ես թիվմամբ այնտեղ թողեցի այդ մարդիկը։ Ինչու որովհետեւ նաև դու անոնց ողորմիս, այնպես ինչպես ես քեզի ողորմեցա, երբ որ դու Եգիպտոսի մեջ էիր։ Ուրեմն սա կնշանակե մեր ունեցածը հաջողել որ մեզի կդրվի իբրև բարիք, չի դրվի միայն մեզի համար, այլ կդրվի նաև մեր շրջապատին համար, մաս եւ բաժին հանել մեր շրջապատին։ Հետևաբար երբ որ մենք գուտանք այնպես մեզի դրված են ուրիշին բաժին անելու եւ երկրորդ ամենակարևորը սպասումը մեր իբրև հատուցում սպասելու նույնին Աստծուց մեր, որ ինքն է մեզ հատուցողը։ Ինքն է որ փոխադարձ մեզ պիտի դա։ Մյուս կողմից գանայ մեգան ուրիշ երես մգամ երևույթը։ Այսինքն ուտանք մտածելու, որքանով ճիշտ է ողորմություն տալու մեգումը, այսպես ասած, որ խորքի մեջ գարիքավոր չէ, բայց ինձի գարիքավորի վիճակի մեջ կտրե։ Խորքի մեջ պետք չունի, բայց ինձի այդ պետքի վիճակի մեջ կտրե։ Այլ խոսքով գարձեք ծևում ասածը լա, որ խափող է, իրավես գարիքավոր չէ։ Այդ բարակայինը շատ չի մտահոգվին, ինչու, որտեղ երբ որ գուտանք, դալու ժամանակ կարծեք Աստուծո է որ պիտի դայինք, որ խորքի մեջ ասվածին այդ բոլորին կարիքը չունի, բայց որովհետեւ ես սորվին տալ, ինչպես որ ստացած են նաև այդպես տալ, այս բարակայինը եթե եպեք նույնիսկ խափող է, խորքի մեջ որու է որ կխափե, ոչ թե զիս կխափե, այլ Աստուծո է որ կխափե։ Հետևաբար որմե մի դեսպասե այդ հատուցումը նույնին Աստծո է։ Տեսեք երկուստ է ինչպիսին է լան բարակաները։ Եվ այս ողորմությունը միայն դալու մեջ չէ, արարգայական, նյութական դալու մեջ, այլ նաև թողության, ներումի։ Եվ որ մենք ներում ուտանք, այսպես ասած գներենք, այնպես մգարձեն հաճախ մենք ենք ներով, մենք այդ կարողությունը չունենք ներել, որտեղ վստահ ունենք Քրիստոս կսե։ Ով կրնա միան ներել, Աստված կրնա միան մեղքերը ներել։ Մարդու որդին, որ իշխանություն ունի մեղքեր ներելու, միան ինքն է որ կրնա ներել։ Հետևաբար երբ որ մենք ողորմենք, այդ ողորմությունը ուր գա։ Այն նույն ողորմությունը, որ մեզի դրվեց։ Մենք ալ գարիք ունենք այդ ներումին։ Մենք ալ գարիք ունենք այդ ողորմության։ Մենք ալ չունենք։ Եվ այդի որ մնայուն հիշենք մեր մտքերու մեջ, երբ որ մենք աշխարհ ենք եկած, ինչ ենք վերած մեզի հետ աշխարհ։ Ոչինչ։ Մենք ենք եկած ու մենք պիտի վերադառնանք այս աշխարհին։ Բայց երբ որ մեզի դրված է նաև այն նպատակով, որպես մեր շրջապատի մասը պաշին հանելու։ Եվ հիշեցնեն, որ այդ ողորմությունը մեզի դրված դալու եւ Աստուծո որպես փող, որ մեզ տանալու նաև հատուցում է։ Վերջին համար 18-րդ համար քանի որ հույսը կա դղատ խրատե եւ անոր մահվանը կամագից մի լար։ Հետաքրական հատված մնե որ կարելի է գաբել 13-րդ համարին մեր այսօրվա։ Անմիտ դղան եթե թշվառության հորը համար թշվառության պատճառ է, գուկա ինչ են խրատե, քանի հույսը կա խրատե զավակը։ Որտեղ այսօրվան աշխարհը դարբեր ձևով կներկայացնի մեզ իսրայելներ։
Այսօրվան աշխարհը գուկա եւ գսե թող որ երեխան ինք զավակը ինք ընդրություն ունենա, ինչպիսի խրատ կուզե ունենալ, ինչպիսի դաստիարակություն կուզե ունենալ, ինչպիսի կյանքի ընթացք կուզե ունենալ, որտեղ վերջերիչո ազատ է։ Բայց սիրելիներ, որպես ծնողներ մեզի դրված է բարդականությունը եւ պատասխանատվությունը, ինչպես որ դրված էր Եզեկիելի մարգարեին, խրադե այս ժողովուրդը, որպեսզի դարձիկը, եթե չխրադես եւ այս ժողովուրդը եթե եպեք պիտի գործանի, բայց այդ գործանան պատճառը նաեւ կուցերքերու մեջն է։ Իսկ եթե եպես խրադես, բայց շարունակեն իրենց ընթացքի մեջ, չլսենք ու այդ խրադը, այնադեն թուն ամբարդես։ Նույնպես նաեւ ծնողներու բարակային իրենց զավակներու խրադը, որտեղ երկրորդ համար ինչ կսե։ Անոր մահվան գամագից մի լար, որտեղ անորը դողանդակի հավելյալ բացատրություն ունի, անոր աղաղակին ագանչ միթներ, որտեղ սիրելիներ վերջերիչո ով է խրատ լսողը։ Թյուրին խրատ չենք լսել։ Մարդ արարած գոչված գամագոր է։ Ինչպես որ Նոյին պիտի սեր ասված, մարդը իր ծնունդեն չար է։ Մարդու սրտի խորհուրդները չար են։ Ճշմարտ է մենք խրատներ ընդունենք։ Մանավանդ խրատը որ այսպես ասած անտիմանական է, քիչ մը խիստ է, քիչ մը գարձր է, դիսցիպլին կա անոր մեջ։ Թյուրին պիտի չընդունենք։ Բայց կսե տուն ագանչ միթներ անոր, որտեղ պիտի արհամարե, պիտի չուզե, պիտի թշկոյի, պիտի դրդնչա։ Բայց կսե տուն խրադե, քանի հույսը կու ցերկդ է, քանի ժամանակ ունիս խրադելու, որպես անոր մահվան պատճառ չդառնաս։ Որտեղ ամիդը պատճառը ինչն է, որտեղ չեր խրատված։ Որտեղ երբեք երեխան խրադեինք ժամանակին։ Հաճախ որտեղ մենք ուզենք մեր երեխաներուն լավը, բոլոր ծնողները ուզեն իրենց երեխաներուն լավը։ Բայց լավ ուզելը երբեք չի նշանակի չխրադես իրենք, անդարբեր ցկել իրենք, անհոգ ցկել իրենք։ Եվ ասել որ իրենք թող մեծան, իրենք թող ընդրություն ունենան։ Տեսեք հիշեցումներ են։ Եվ այսօրվան վիճակները ինչն են։ Այսօրվան բագասը ինչն է։ Աստված ճանաչողության, Աստված գիտության։ Աստծո երկյուղ ունենալու այդ խրատները, որպեսզի նույն այս կրկի մեջն է որ գսե։ Արագած կրկի մեջ։ Մանուկը իրս կսած ջամբուն տածքին խրատ է, որ մեծնա ուշ կլա։ Մենք դեղի չտան չսենք։ Ինչ խրատենք, ինչպես խրատենք։ Չէ, խրատենք։ Ճիշտ է խորքի մեջ մենք չենք գիտել ինչպես խրատել, որտեղ մենք կար խրատի պետք ունենք, կարիք ունենք։ Անոր համար իբրե ծնողներ Աստծուց մենք իմաստություն կխնդրենք։ Աստծուց մենք կխնդրենք, որ նախ ինք մեզ խրատե իր պատվիրաններով։ Լայն փնանք մեր ագանչները իր խրատները լսելու։ Եվ որ մենք ունենք այդ խրատներեն, այդ իմաստութերեն նաև մաս է բաժին հանելու հաջորդ ծերունդին, մեր զավակներուն, որպես անոնց մահվան պատճառ չլանք, անոնց մահվան գամագից չլանք, որտեղ պատասխանատու ենք։ Այնպես չէ, որ ծնողներ են, որոնք բարձրապես զավակ ծնած են։ Մեքենաներ չեն, ինչպես ոչ մեկ մեքենա արտադրություն ունի։ Այլ ամեն մեկ զավակ որ գծնի, ծնողը պատասխանատու է այդ ծնած անձին համար։ Ուրեմն աղոթենք եւ Աստծուց խնդրենք, որ մեզ խրատե եւ այդ նույն խրատեն մենք կարենանք նաեւ քալիք սերունդին։ Քալիք սերունդը հոս է արդեն։ Քալիք սերունդը մեր երեխաներն են, մեր զավակներն են։ Դակամին չսիրոմար մեր զավակներն ունա, զավակներն են շատերուն համար։ Եվ հետևաբար տեսեք, Արագած գիրքը անցյալի գիրքը չէ, այլ այսօր իր թելադրություն ունի, որ կփոխանցե մեզ յուրաքանչյուր։ Աղոթենք։ Բաբան ամենայնի Քրիստոս աչքո հովանի լիցի վերամեր, իդվե եւ գիշերի, ինստիրի դանի կրանը ճանապարհ, ինչեր եւ յարդեն զիմիր բեքսասանեցայց։ Եվ ողոր միակ ու արարածոց է մեզ բազմամեղացս։ Ամեն։